44-օրյա պատերազմից հետո Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուս խաղապահները այսօր ևս շարունակել են դուրս գալ տարածքից։ Ադրբեջանական լրատվամիջոցները կադրեր են հրապարակել։ Աղդամում կփակվի նաև ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը, այս մասին գրում է ադրբեջանական ապագործակալությունը հղելով Թուրքիայի պաշտպանության նախարարության աղբյուրի։ Պաշտոնական հաստատում դեռ չկա։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը ճեպազրույցի ընթացքում այսօր հրաժարվեց մեկնաբանել թեման, ուղղորդելով դեպի պաշտպանության նախարարություն։ Եվրամիությունը հայտարարում է, որ խաղաղապահների հեռանալն ընդունում են իգիտություն, իսկ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի փոխխոսնակը հիշեցնում է, թե ինչ տեղի ունեցավ խաղապահների ներկայությամբ անցած սեպտեմբերին։ Frankly, we've not seen anything to indicate that Russia's military. Վաշինգտոնը չի տեսել մի փաստ, որը ցույց կտար, թե Ռուսաստանի զինված ուժերը նպաստում են հարավային Կովկասի խաղաղության նկայունությանը։ Անցած աշնանը Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը վառ օրինակ էր, թե որքանով վստահ է դաշնակից կամ գործընկեր է Ռուսաստանը։ Ինչու են խաղապահները ժամկետից 1.5 տարի շուտ դուրս գալիս հայաթափված Լեռնային Ղարաբաղից, ոչ ռուսական արտգործնախարարության, ոչ Կրեմլի խոսքը նակներն այս հարցին չեն անդրադարձել։ Փոխարենը խոսել է Ռուսաստանի Դաշնության խորհրդի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Կարասինը, ըստ որի մեղավորը Երևանն է։ Լեռնային Ղարաբաղից ռուսաստանցի խաղաղապահների դուրսբերումը Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից այդ տարածքը Ադրբեջանի մաս ճանաչելու տրամաբանական հետևանքն է։ Այն բանից հետո, երբ Նիկոլ Փաշինյանի շուրթերով Ղարաբաղյան խնդիրը հանգուցալուցվեց, մեր խաղաղապահների Ադրբեջանում մնալ չմնալու հարցը քննարկվում էր Ադրբեջանի ղեկավարության հետ ուղղակի շփումների շրջանակում և կայացվեց նրանց փուլ առ փուլ դուրսբերման մասին որոշում։ Քաղաքական մեկնաբան Ռիչարդ Կիրակոսյանը նկատում է, որ այս փուլում Մոսկվայում տարածաշրջանային գրեթե բոլոր Ռուսաստանի համար ոչ ցանկալի զարգացումների համար մեղադրում են Երևանին։ Well, naturally for Azerbaijan, բնական է, որ Ադրբեջանը ցանկություն չունի թույլ տալու ռուսական ներկայություն Լեռնային Ղարաբաղում, բայց հիմա խաղաղապահների հերացումն իրականում Լեռնային Ղարաբաղից հայերի բռնի տեղահանման ու էթնիկ ստման հետևանքն է։ Տարածքից այն էլ ժամանակից շուտ խաղապահներին չհերացրած Մոսկվան հիմա կենտրոնացած է ռուս-ուկրաինական ճակատի վրա, նկատում է քաղաքագետը, որի կարծիքով սակայն Մոսկվան այս նվաստացումը չի մոռանա։ Ադրբեջանը վտանգավոր աստիճանի հրամարում է Մոսկվային, նվաստացնում ռուսական կողմին հողի վրա։ Ռուսաստանը երկար հիշողություն ու փոքր համբերություն ունի։ Հնարավոր է Բաքուն դեռ գին պետք է վճարի, երբ Մոսկվայի մեղսակցությունը հետագայում կվերածվի Բաքվի դեմ վրիժառուքային։ Մինչ ռուսական մամուլում տեսակետ կա, թե հնարավոր է Բաքուն փոխարենը հետագայում միանայի ԱՏՄ-ին, Կիրակոսյանն ավելի հավանական է համարում, որ Բաքվի վճարելի գինը լինի ռուսական ներկայությունը ապաշրջափակվող ճանապարհներին, հատկապես Հայաստանով անցնող, թեև Երևանը դեմ է նման զարգացմանը։ Քաղաքական մեկնաբան Տիգրան Գրիգորյանը հիշեցնում է, որ անցյալ տարի աշնանը Լեռնային Ղարաբաղից հայ բնակչության հեռանալուց հետո Բաքուն ու Մոսկվան նոր դերեր էին փնտրում խաղապահների համար, շենքերի պահպանությունից մինչև ականազերծում, և կասկած չկար, որ նրանք կմնային առնվազն մինչև նախատեսված ժամկետը 25 թվականի ավարտը։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը պարզապես օգտագործում է այս իրավիճակը, երբ Ռուսաստանը հարաբերականորեն ավելի թույլ վիճակում է գտնվում հիմա, քան կար նախկինում կամ կլինի ապագայում, և այսպիսով հասել է իր ռազմավարական նպատակին ամենահարմար պահին, որտեղ ապագայում երևի ավելի դժվար կլիներ նմանատիպ որոշումների, նմանատիպ համաձայնությունների գալ։ Ռուս խաղապահները Լեռնային Ղարաբաղում տեղակայվել էին 20 թվականի պատերազմից հետո, նրանց թիվը 1960 էր, իսկ նրանց մանդատի վերաբերյալ փաստաթուղթ կողմերի միջև այդպես էլ չէր ստորագրվել։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթով նրանք պետք է կանգնեին Ղարաբաղի և Ադրբեջանի շփման գծին, ինչպես նաև հսկեին Արցախը Հայաստանին կապող Լաչինի միջանցքը։